Ստարնյուզը առանձնացրել և ներկայացնում է շոու բիզնեսյան օրվա ամենահետաքրքիր և ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Դերասանուհի Անայիս Սարդարյանը Ինստագրամյան իր էջի ստորի բաժնում նոր զվարճալի տեսանյութեր հրապարակել դստեր Լուսեի մասնակցությամբ, որտեղ վերջինիս անվանում էր Գեղի հարս։ Եկավ Գեղի հարսը, եկավ, Երեխեք անայիսն էլ էր բենց, սիրուշ որիր է ակտում, միակտում շայուկ կաուներ։ Հոնձ որ Գեղի հարսը մի կարաս սենց բան կարես երեխուն միատ նորմալ գեղացու շոր։ Հա, պրոբլեմ չկա։ Իր դստեր մասնակցությամբ նոր տեսանյութեր հրապարակել նաև դերասանուհի Հասմիկ Խոջյանը ու ցույց տվել, թե ինչ տեսքով է հերթական անգամ դստերն ուղեկցում մանկապարտ տես։ Սիրուն շոր ես հոգին, բա մազերդ ինչ սիրուն են նար, շոտ սիրուն են, կապել ես, հա, ով է կապել, ով կապեց մազերդ, մամա, վախեցնում ես, իսկ վենել ենք մազերդ, ոնց ենք վենել, ոնց ենք վենել, հա, գնում ենք դուրս, բայց ոնց ենք վենել մազերդ, ոյ տենց ճիշտը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած Մանո Գրիգորյանը նույնպես կիսվել էր իր առօրյայից մի քանի կադրերով։ Գոյան ժամը 10:30-ը մենք միջև հիմա փորձ էինք անում։ Մեր հարցիկի հետ տանջվում ենք, բայց ինձ թեսնեմ սենց հարմար տեղավորվել։ Գիտես ինչ ա նշանակում, հիմա մենք ենք տանջվում, իսկ հետո դուք ամբողջ կյանք։ Իսկ ահամանե Գրիգորյանը զվարճալի տեսանյութեր տարածել եղբոր դստեր Կայայի մասնակցությամբ, որտեղ փոքրիկը նշում էր, թե ում է սիրում ամենաշատը։ Նեյ, մամայի հետ ես խոսում։ Հա։ Ո՞յսեր ես ուղարկում։ Մամային եմ ուղարկում։ Ինչ ես ուղարկե։ Պապայի հեռախոսը գողացել է։ Հա։ Դե ասա մամային, դու սիրում ես Մանային։ Հա։ Դե ասա մամային։ Ես տատայի մամայի սիրում, մեկ է Մանեին։ Չէ, մեկ է Մանեին, չէ, ամենաշատ ում ես սիրում։ Մանեին ու մամայիս։ Ապրես, նարեք ես կեզ հաղթեցի։ Գարիկ Պապոյանն ու Սոնա Ռուբենյանն էլ համատեղով ակովային հանդես եկել, որը ինչպես միշտ ստացվել էր բավականին հումորային ու զվարճալի։ Կանադայում 10 տարեկանում մահացել է հանրահայտ տիկտոկեր Բելլա Թոմսոնը, որը հայտնի է Բելլա Բրեյվանունով։ Այս մասին սոցիալական ցանցերում հայտնել է նրա մայրը Քայլան։ Մեր քաջ աղջիկը իր ժառանգությունը թողեց այստեղ երկրի վրա, որպեսզի պարի ոսկե փողոցներում, Բելլան կյանքից հեռացավ խաղաղ մեր գրկում, գրել էր նա։ Երկիչ Արկադի Դումիկյանի ընտանիքը պարբերաբար հայտնվում է հանրության ուշադրության կենտրոնում ու հիմնականում արժանանում է դրական արձագանքների ու մեկնաբանությունների, ու չնայած դրան երկիչը հաճախաչքի չի ընկնում անձնական ու ընտանեկան հրապարակումներով, փոխարենը սոցիալական հարթակներում ակտիվորեն կիսվում է իր աշխատանքային ու ստեղծագործական գործունեությամբ ու նորություններով։ Եվ ահա օրերս Արկադի Դումիկյանի եղբայրը երգիչ Արիկ Դումիկյանը սոցիալական հարթակներում հրապարակել էր ջերմ ու հուզիչ հոլովակ, որտեղ մայրիկին էր նվիրում Արկադիի երգերից մեկը։ Տեսանյութը բավականին հուզիչ է ստացվել ու կարճ ժամանակում բավականին լայն արձագանքներ է ստացել, ներկայացնում ենք այն նաև ձեր ուշադրությանը։
Երկիչ արկածի Դումիկյանը վայելում է հանդիսատեսի սերն ու ճանաչումը և կարելի է ասել, որ մանավանդ վերջին շրջանում չկա այնպիսի գործ, որը չսիրվի և կարճ ժամանակում չտարածվի ողջ համացանցով մեկ։ Երկչին սիրում են հետևում նրա գործնեությանն ու սպասում հերթական հիթային երգին։ Այսօր խոսելու ենք Արկադի Դումիկյանի պապիկի մասին, ու մասին կարծես թե քչերը գիտեն։ Պարզվում է սիրված երգչի տաղանդը պապիկից է անցել, ով ևս երաժշտական ասպարեզից է եղել։ Արկադիի պապիկը տաղանդավոր դուդուկահար է եղել։ Այս մասին ռուսական հեռուստաշոուներից մեկի ժամանակ պատմել է Դումիկյանի եղբայրը, Արիկ Դումիկյանը, եւ նշել, որ հենց պապիկից են գալիս իրենց գեները։ Նշենք, որ Արկադի Դումիկյանն այն երգիչներից է, ում ստեղծագործություններում մշտապես կարևորվում է ընտանիքի ու ընկերների դերը։ Թեև երգիչը հազվադեպ ընտանեկան լուսանկարներ հրապարակում, սակայն միևնույն ժամանակ չի թաքցնում կնոջն ու երեխաներին։ Երգիչն ու կինը Սվետլանան 3 երեխա ունեն, 2 դուստր և 1 որդի։ Արկադիի «Մոյ դոմ, մայա կրեպս» երգի տեսահոլովակի հերոսները հենց երգչի կինն ու երեխաներն են։ Երեխաներից կրտսերը տղան է, Ալեքսը, ով ընտանիքի միակ արուզավակն է։ Արկադիի կինը Սվետլանան էլ հագուստի սեփական բրենդը ունի, նա մշտապես աչքի է ընկնում իր յուրահատուկ ոճով ու էլեգանտ կերպարներով։ Սվետլանան բավականին ակտիվ է նաև Instagram-ում, հաճախ ընտանեկան լուսանկարներ հրապարակում։ «Դուք լավագույնն եք, որ ինձ հետ կատարվել է»՝ երեխաների հետ լուսանկարներից մեկին կից գրել էր նա։ Դումիկյանը իր աստղային ճանապարհը սկսել է 2015-ից և մինչ օրս համարվում է հայկական էստրադայի ամենավառ ներկայացուցիչներից մեկը։ Երգիչը հազվադեպ է հարցազրույցներ տալիս, որպես կանոն մերժում է դրանք, նախընտրելով լսարանի հետ կապ պահպանել իր երգերի, ինչպես նաև սոցիալական ցանցերի էջերի շնորհիվ, որոնցում բավականին ակտիվ է։ Ժողովուրդ ջան, վերջը պսակին, ծնողներս ասին հերիկա փրփրաս, պտի պսակ։ Բախտավոր ենք Սվե ջան, ցանկանում եմ մեզի մի հատ ղոչ տղա, երկու հատ աղջիկ։ Ժողովուրդ ջան, ինչ ասեմ, հումորը հետ իհարկե քավոր ենք այսօր, մեր գեղեցիկ զույգին է բախտավոր։ Բախտավորն են, ապորցանք իհարկե շատ-շատ բալիկներ։ Անամ խարոշովա Вечера. Владимир Борисович, как там? Супер. Thank you.
Կարսիկ ես ինչ լավն ես, գեղեցկուհի հայաղջիկ ես, սիրուն աղջիկ, սիրուն աղջիկ, սիրուն աղջիկ ես ինչ լավն ես, այսօր լավոր է, կաղուկ սարո, ասանյացում է, Ժողովուրդ ընկերներ,